Ելակետ կետենն այս անգամ հարցումները իրականացրել փորձելով հասկանալ կատնամթերքներից որոնք են նախընտրում մեր հայրենակիցները։ Ըստ հայաստանյան շուկայում արտադրողների կողմից սպառողներին առաջարկվող զանազան կատնամթերքներից մեր հայրենակիցները նախապատվությունը տալիս են Մարիաննա, Բոնիլատ, Բիոկատ ընկերությունների արտադրատեսակներին։ Ընկերությունները արտադրում են կատնամթերքների տեսականի՝ մածուն, թթվասեր, կատնաշոր, կեֆիր, յոգուրտ, թան, կաթ, պանրիկներ եւ այլն։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։